կարծիքով ով պետք է սաստի Աննա Հակոբյանին առաջին նախագահին վիրավորելու համար։ Ես իմ ով շատ ուժեղ է։ Կամքի ուժ ունենան ու մի խոսքով առաջադիմություն լինի էլի մեր հայ ազգի մեջ։ Կարծում եմ հենց ինքը Լևոն Տեր-Պետրոսյանը։ Չգիտեմ ով պետք է սաստ։ Չեմ կարող ասեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանին անվանել է մեռելիս դաչի, իսկ ավելի վաղ չինքնահաստատված ոչնչություն։ Ուրեմն թող Լևոն Տեր-Պետրոսյանը որոշի ինչ հարցերում կդիմի ինչ ձևի կվերաբերվի։ Առաջին նախագահին էլ Աննային է։ Աննա Հակոբյանին պետք չի սաստել։ Բավական է սպլետնյայով զբաղվել։ Նա հիանալի կինա, ինտելիգենտ աղջիկ, ամենալավ պրեզիդենտի կանանցի առաջինն է։ Մենք շատ իրան հավանում ենք։ Լևոն Տեր-Պետրոսյանին ինտելիգենտ մարդը ասում է Նա մեռելիս ինտելիգենտ չի, նա աղբար իմ դասարանից է եղել, նա աղբար մարդ է եղել, ինտելիգենտ մարդ եղել է Դեմիրճյանը, միայն, վсё, пока։ Իսկ ինտելիգենտ Աննա Հակոբյանը նորմալ է, որ Լևոն Տեր-Պետրոսյանին ասում է մեռելիս դաչի Ով ասում։ Աննա Հակոբյանը կամ Դա սպլետնյա է, նա տենց բաներ չի կարող Facebook-յան ասել։ էջում է գրել, կարող եք։ Ճիշտ չի, սպլետնյա է, я не верю։ Դե ինքը անգրագետ մարդ է, այդ գրագետ մարդը տենց բան կաներ, ուշադրություն մեր դարձնի։ Իր առաջերտը իր ամուսինը։ Եթե ամուսինն էլ չի սաստում, թող մնա, որ հետագայում կասենք, հիմա հանգիստ մնացեք, կարևորը առողջ լինենք եւ խաղաղություն լինի։ Իսկ Աննա Հակոբյանների բախտը ուղակի տենց ստացվեց եղավ։ Ես ուղակի զարմանում եմ։ Ռուսերեն ասում, мир начался с армянского на горе заканчивается. Джордж Байрон сказал, если вы хотите иметь дело с Богом, говорите на армянском языке. Армянский язык это уникальный. Դե երկու հատ շատ կներես գյուղացի, անգրագետ, հիմար բաներ են խոսում, դուք էլ ուշադրություն եք դարձնում, դուք հետևեք, որ խաղաղությունը լինի այն բանով, որ իրար դեմ չգնան հայերը, որովհետև մեր մեջ շատ դավաճաններ կա։ Ես սաղ կյանքում արտասահմանում աշխատել եմ եւ բոլորը գիտեն, որ հայերի պես գոյություն չունի ազգ։ Իստեղ իրար ուտում են, ձեզ ուղղակի համբերություն, խաղաղություն, իսկ Աննա Հակոբյանը իրան ինչ է ներկայացնում, որ իր անունն էլ տալիս եք։ Ես որպես բժիշկ եմ ձեզ ասում, 100 տարվա բժիշկ եղավ, ուշադրությունն եք դարձնում։ Լևոն Տեր-Պետրոսյանից ես իհարկե շատ գոհ եմ, ինքը նորմալ զարգացած մարդ է։ Դե հիմա սենց կյանքը ստացվեց, ինչ անենք։ Իմ կարծիքով ամեն ինչ ուղղվելու է, նորից կրկնում եմ։ Мир начался с армянского на горе и заканчивается армянским на բարի օր ձեզ։ Ես տեղացի չեմ, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը լավ մարդ էր, կարծում եմ։ Իր ամուսինը, ուրիշ ոչ մեկը, նա սաստող չի լինի, եթե իհարկե կարողանա։ Ով պետք է սաստի։ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դե абսուրդ է, ամոթ իրանց ինչ ասեմ։ Դե նորմալ է մեր համար։ Մեր պետությանը նորմալ է, նամանավանդ իրան։ Նիկոլ Փաշինյանը, ելոք իսաստի։ Լավ չի տենց, բայել չի։ Սաստելը չգիտեմ, բայց առաջի տիկին է, իհարկե պետք է պաշտած չլինի, եթե կա քաղաքական միտք, պետք է քաղաքական միտք գեներացնելով ասի ու խոսի։ Չէ, ուրեմն պետք է լռի։ Դանմակարդ մարդ է, ինչ ասեմ։ Ցանկացած մարդ, որ համաձայն չի։ Ինքը երևի մեռելիս դաչել է։ Բայց չի նշանակում, որ ես իր այդ համաձայն եմ։ Մի բան հաստատ կարամ ասեմ, որ Փաշինյանի ընտրած պոլիտիկան ոչ մի լավ տեղ չի տանում։ Ես անձամբ եկել եմ Ամերիկայից, նայում եմ սխալ տեղ են գնում, սխալ ուղղությամբ։ Շատ ցավալի է։ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական կինը Աննա Հակոբյանը հերթական անգամ վիրավորել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Իր Facebook-յան էջում ընդդիմադիրների իբրև թե հեղաշրջման պլանը հրապարակելուց հետո նա հերթական գրառումն է արել, որում նշել է. Բայց մի տեսակ նեղված եմ, չեմ հասկանում Բայեն ազգակործան պատուհասը յուր աղանդավորականներով հանդերձ ինչու հիշատակված չէ պետական հեղաշրջման պլանում։ Մեր դպրոցի վատաշակերտները դրա նմաններին ասում էին մեռելիս դաչի, թե բա ազգակործան պատուհաս գիտնական ոչիլ։
Հիշեցնենք, որ ավելի վաղ էլ Աննա Հակոբյանը Լևոն Տեր-Պետրոսյանին անվանել էր չինքնահաստատված ոչնչություն։ Օրագիր նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք, ով պետք է սաստի Աննա Հակոբյանին Լևոն Տեր-Պետրոսյանին վիրավորելու համար։